Չեխ ակտիվիստները պահանջում են վարչապետ Անդրեյ Բաբիշի հրաժարականը, ենթադրվում է, որ առաջիկայում մայրաքաղաք Պրահայում տեղի կունենան բողոքի ցույցեր տասնյակ հազարավոր մարդկանց մասնակցությամբ։ Բաբիշը փորձում է թաքցնել ճշմարտությունը, եվրոպական հանձնաժողովը չի փոխի աուդիտի արդյունքները, Չեխիան պարտավոր կլինի բացատրություն ներկայացնել, ասել է Transparency International կազմակերպության Չեխիայի ազգային ծրագրի տնօրեն Դավիթ Օնդրաչկան։ Մայիսի 31-ին Եվրոպական հանձնաժողովը հրապարակել է զեկույց, որի համաձայն Չեխիան փոքր և միջին բիզնեսին օգնելու համար Եվրոպական ֆոնդերից ստացված գումարի մի մասը փոխանցվել է վարչապետ և մեծահարուստ գործարար Բաբիշին պատկանող Ագրոֆերտ ընկերության կառույցներից մեկի հաշվեհամարին։ Չինաստանի իշխանությունները մայրաքաղաք Պեկինի Տյանանմենի հրապարակում արյունալի բախումների 31-ի կապակցությամբ անվտանգության արտակարգ միջոցներ են ձեռնարկում։ Ոստիկանները փակել են հրապարակը և հարակից փողոցները։ 1989 թվականին բազմաթիվ ուսանողներ և աշխատավորներ դեմոկրատական փոփոխությունների պահանջով հավաքվել են հրապարակում 7 շաբաթ տևած զանգվածային ակցիաներից հետո կոմունիստական իշխանությունը բանակին հրամայել է ճնշել ընդվզումը։ Հունիսի 3-ից 4-ը տեղի ունեցած բախումներում սպանվել են հարյուրավոր, իսկ որոշ չհաստատված տվյալներով հազարավոր ցուցարարներ։ ԱՄՆ-պետական քարտուղար Մայք Փոմպեոն հրապարակել է հայտարարություն, որով ցուցարարներին անվանել է Չինաստանի ժողովրդի հերոսներ, ովքեր 30 տարի առաջ խիզախորեն փորձել են պաշտպանել իրենց իրավունքները։ Պեկինը դատապարտել է Փոմպեոյի այդ հայտարարությունը։ Փոմպեոն չարամտորեն խոսում է Չինաստանի պետական քաղաքականության մասին։ «Մենք անընդունելի ենք համարում Չինաստանի ներքին գործերին միջամտելու փորձերը»,» ասել է Չինաստանի արտգործնախարարության խոսնակ Ժեն Շուանը։ Սուդանում իշխանությունը գրաված անցումային զինվորական խորհուրդը հայտարարել է, որ չեղարկում է նախկին համաձայնությունները ընդդիմության հետ, որը պահանջում է անհապաղ անցկացնել արտահերտ ընտրություններ։ Զինվորականները այդ պահանջը անընդունելի են համարում։ Խորհուրդը ափսոսանք է հայտնում տեղի ունեցած պատահարների առիթով, ոչինչ մեր կյանքից ավելի թանկ չէ, բանակը ամեն ինչ կանի ազգի անվտանգությունը ապահովելու համար, միակ ուղին ընտրություններն են, ասել են զինվորականները։ Նրանք խոստանում են ընտրությունները անցկացնել 9 ամիս անց։ Մայրաքաղաք Խարթումում երեկվա բախումների ընթացքում առնվազն 35 մարդ է սպանվել։ «Մենք պետք է պատասխանատվության ենթարկենք այս սպանդը կատարած զինվորականներին, նրանք դավաճանել են Սուդանի ժողովրդին»,» հայտարարել է ցուցարար Վալիդ Ֆարուկը։ Բելարուսի մայրաքաղաք Մինսկի մոտակայքում գտնվող գյուղում միջնադարի ասպետների մրցույթ է անցկացվել, նպատակն է մենամարտել միջնադարի կանոններով, բայց տեղի են ունեցել նաև զանգվածային մարտեր։ «Մենք դադարում ենք երեխա լինել, երբ այլևս չենք խաղում, իսկ մենք երեխաներ ենք, միայն մեր խաղալիքները ավելի թանկ են»,» ասել է Դենիս Անունով ասպետը։ Արդիկ Լեհաստանի բոլոր շրջաններից այսօր հավաքվում են Գդանսկում, որտեղ նշում են 30 տարի առաջ տեղի ունեցած առաջին ընտրությունների հոբելյանը։ 1989 թվականի հունիսի 4-ի ընտրությունների արդյունքում իշխանությունը Լեհաստանում ստանձնել է Սոլիդարնոշ համերաշխություն շարժումը, դա համարվում է Լեհաստանում երկրորդ աշխարհամարտից հետո առաջին անկախ ընտրությունը։ Հունիսի 4-ին ես առաջին անգամ գնացի ընտրությունների, որովհետև կոմունիստների օրոք բնականաբար երբեք չեմ քվերկել։ Այդ օրվանից ես և իմ ընկերները ապրում ենք ազատ Լեհաստանում», ասել է հավաքի մասնակից Վոյցեխը։ Անկախ արմիությունների շարժումը սկսվել է Գդանսկում։ Համերաշխության հաղթանակով մեկնարկել են կարևոր փոփոխություններ սոցիալիստական ճամբարում, դրանք ավարտվել են Բեռլինի պատի փլուզումով, ինչից հետո արևելյան ու կենտրոնական Եվրոպայում կոմունիստական պետական համակարգը վերջնականապես պարտվել է։ Հյուսիսային Կորեայի պետական հեռուստատեսությունը հերարցակել է ռեպորտաժ Փխենյանում մասսայական խաղեր միջոցառման մասին։ Հանդիսատեսների թվում է եղել նախագահ Կիմ Չեն Ընը տիկնոջ Ռի Սոլ Ջուի և քրոջ Կիմ Յո Յոնգի հետ։ Վերջին օրերին հաղորդումներ են ստացվել Հյուսիսային Կորեայի քաղաքական վերնախավում տեղի ունեցող կադրային դրամատիկ փոփոխությունների մասին։ Ներկաների թվում էր նաև Կիմ Յոն Չոլը, որը մի հաղորդագրության համաձայն պատժվել էր Դոնալդ Թրամփ Կիմ Չեն Ընի հանդիպման ձախողման համար և ուղարկվել աշխատանքային ճամբար վերադաստիրակվելու նպատակով։